Գիրք ես ընթերցում։ Ջանի, նոտանի։ Մի սկսիմը կպատմեք մեզ ձեր գիտան մասին։ Ողջույն բոլորին, իհարկե, բայց առաջին հերթին աղքան պատմելու է, ուզում եմ ձեզ շնորհավորել, որ Queen TV արդեն ունեք, շատ գրավիչ տաղավար ունեք, և դուք ևս շատ գրավիչ եք, ինձ շատ դուր է գալիս այդ գաղափարը, իսկ այլին է շնորհակալություն նման նախաձեռնության համար։ Դեզի զատկի մասին կարող եմ ասել, որ Սուրբ Զատիկը, կամ այլ կերպ ինչպես մենք ասում ենք, գիտեք, դեզի Սուրբ Զատկի մասին կարող եմ ասել, որ Սուրբ Զատիկը, կամ ինչպես այլ կերպ ասում ենք, ինչպես ենք ասում, գիտեք, Հարությամ, չէ, Սուրբ Հարության տոնը հայ ժողովրդի ամենասիրելի տոներից մեկն է, եթե ոչ ամենասիրելի։ Այս տոնը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի հարությունը, երբ որ նրան խաչեցին և թաղվեց, երեք օր հետո յուղաբեր կանայք Մարիան գնում են օծելու Հիսուսի մարմինը և տեսնում են, որ ինչ են տեսնում, գիտեք, որ Հիսուսը դարձավ Մարիան։ Հիսուսը հարություն է արել, չէ, նա այլևս գերեզմանում չէր, և ինչ է լինում, գիտեք, հրեշտակն է հայտնվում, և ասում է այդ կանանց, որ ինչու են Հիսուսին փնտրում մերելների մեջ, նա արդեն հարություն է արել, այսինքն է կենդանացել է, և ահա այս տոնը մենք քրիստոնյա աշխարհը, հայ ժողովուրդը շատ մեծ սիրով նշում է։ Այո, ես ինձ վրա գրում եմ խաչը Քրիստոսի։
Եվ նաև զատիկը բացի լինելով քրիստոնեական տոն, այն նաև ժողովրդական տոն է, որովհետև խորհրդանշում է բնության զարթոնքը, որովհետև հենց այս ժամանակ է, որ բնությունը արթնանում է, ծաղկունքի ապրում ենք, կարողանում ենք վայելել բնության զարթոնքը։ Ինչպես են տոնելու զատիկի տոնը եվրոպական դպրոցում այս տարի։ Շատ լավ հարց է, որովհետև եվրոպական դպրոցը նույնպես այստեղի ուսուցիչները, սովորողները վստահ են, որ շատ սիրում են այդ տոնը եւ հենց այնպես ուղղակի տոնի կողքով անցնել չեն կարող։ Մենք այս տարի շատ հետաքրքիր բաներ ենք մտածել, որ միասին պետք է անենք եւ դուք եւս պիտի մասնակից լինեք։ Նախ ասեմ, որ զատիկը հետաքրքիր սովորություններ ունի, ավանդույթներ ունի, որ դարիդար մեզ փոխանցնել է։ Այդ ավանդույթներից մեկը ծառզարդարի արարողությունն է։ Եվ մենք այս տարի ձեզ հետ միասին ունենալու ենք ծառզարդարի արարողություն։ Առաջինից 5-րդ դասարանցիները, ես տեսնում եմ, դուք արդեն պատրաստվել եք։ Այսպիսի գեղեցիկ գունավոր ծվիկներ են պատրաստելու։ Եվ հետո այդ օրը, զատկի օրը, մենք միասին հավաքվելու ենք եւ դպրոցի կապում երգելու ենք զատկական երգեր, խաղալու ենք զատկական խաղեր եւ այդ ծառն ենք զարդարելու միասին, որպես զատկի գեղեցիկ խորհրդանիշ։ Իսկ արդեն բարձր դասարաններ ունենալու են զատկական ընթրիք։ Միջին դպրոցում մենք կազմակերպել ենք ծվակռիվներ և լինելու է հայկական զատկին, ավանդական զատկին բնորոշ ուտեստներ, որից օգտվելու են մեր սովորողները, այդ թվում նաև դուք։ Իսկ տոնի նվիրված մաղթակն եք, հա՞։ Իհարկե ունեմ, ես մաղթում եմ, որ բոլորիս սրտերում այդ հավիտյան տոնը միշտ ուրախություն արթնացնի։ Մենք բոլորս մշտապես կարողանանք մեր ընտանիքի անդամների, մեր դպրոցի, ընկերների հետ ուրախ, զվարթ սրտով նշել այդ տոնը և մեկս մյուսին փոխանցել մեծ ավետիսը, որ ասում է «Քրիստոս հարյավ իմ հեռերոց» և պատասխանում է «Օրինա արություն է Քրիստոսի»։ L'espinage au la bouchon, cigarette pote bello, sirop qui spaghetto, chi le tout la chi le toi. L'espinage au la bouchon, cigarette pote bello, sirop qui spaghetto, chi le tout la chi le toi.